Գարին ջան, ողջույն։ Բարև ձեզ։ Ոնց ես։ Երբ ես գալիս Հայաստան։ Ես արդեն Հայաստանում եմ։ Արդեն եկել ես։ Վաու։ Կեցես, մեկուսացման մեջ ես։ Այո։ Պարզ եմ։ Հայկ ջան, մեզ լսում ես։ Հայկը դեռևս մեզ չի լսում։ Ռոբերտ ջան, տեղափոխվել ես համայնք, թե դեռ ոչ։ Չէ, դեռ ոչ հրիպսի մեջ եմ։ Ես հիմա ինքնամեկուսացման մեջ եմ, մինչև սեպտեմբերի 1-ը։ Պարզ եմ։ Ինչքան է տևելու ինքնամեկուսացումը, Ռոբերտ։ Դե գիտեք, տեստը հանձնեցի Զորաբ ջանի մոտ, չգիտեմ ինչի դրական է եկել, հիմա ամսի 1-ից էս նոր երկրորդ տեստն եմ հանձնելու, որ համայնք գնամ։ Կարևոր ինքնազգացողությունը լավ է, առողջություն։ Ես երկու անգամ երկու շաբաթով ինքնամեկուսանամ։ Շնորհակալություն, ոչ մի նախանշան չկա պես։ Ռիմա ջան, ողջույն։ Դու էլ ես մեկուսացման մեջ։ Ոչ, ես այսօր համայնքում եմ, բարև ձեզ։ Ամսի 20-ից համայնքում եմ, հեսա դպրոց եմ գնացել արդեն։ Եվ։ Շատ լավ է։ Զինան էլ եմ ես միացել, Զինա ջան, ողջույն։ Ողջույն բոլորին, ողջույն ժողովուրդ, ամբողջ թիմ, սիրելի G որ ժողովուրդ։ 6, եյ։ Ատացանք, մեծացանք, ինչ խոսք։ Այո։ Արստես։ Ողջույն Վլադիմիր ջան։ Ոնց եք։ Շատ լավ, դու ոնց ես։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Ողջույն Աննա ջան։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք։ Ոնց որ Աննան դասասենյակում է։ Ես ճիշտ եմ Ես կռահում։ դպրոցում եմ։ Նկարներից ես կռահեցի։ Աննա ջան, որ համայնքում էիր, Բերձոր։ Քաշաթարի շրջան գյուղ Սարատակ։ Մեր առաջնորդության զարգացման ղեկավարները մեզ միացան Արցախ։ Ողջույն Արինե եւ Գարիկ ջաներ։ Ողջույն։ Նենա մեզ միացել, Լույս ջան։ Ողջույն բոլորին։ Ողջույն։ Զորհաբ ջան, 2 րոպե սպասում։ Okay։ Զինա, ողջույն։ Արինե, ողջույն։ Ոնց ես։ Դու ոնց ես։ Լավ, Արցախում։ Յո։ Սիրելի Արցախում։ Յո։ Իմ սիրտը Արցախում է, հա, իմ սիրտը լեռներում է, փոխում եք, իմ սիրտը Արցախում է։ Արդեն ես էլ սրտով։ Բարև ձեզ։ Ողջույն Սոս ջան։
Մեր շարքերը համալրվում են։ Բանում միջնադարում սենց մի հատ փաստաթուղթ կա, կոչվում է գահնամակ, երբ որ բոլոր իշխաններն ու իշխանուհիները իրանց բան այդ գավառների ոնց որ ամբողջ բաները բերում էին ու սենց հավաքվում էին միտեղ։ Միայս մեր հանդիպումը շատ են նմանացնում այդ գահնամակին, էլի, սենց Կոտայքի մարզ, Արցախ, սենց տարբեր տեղերից գալիս են, սենց պատմական բան է, էլի, զգացողություններ է գալիս։ Ինչ հետաքրքիր ասոցիացիա էր Զոհրաբ ջան։ Զոհրաբ ջան, երևի կամած սկսենք, որովհետեւ արդեն բավականին ուսուցիչներ միացել են եւ թիմն է մեզ միացել։ Սկսենք։ Իհարկե, սենց սկսել էինք, ոնց որ արդեն բուն փուլի մեջ մտնենք։ Նախ եւ առաջ Ժող ջան, ես բոլորիս շնորհավորում եմ երեկվա անկախության հռչակագրի կապակցությամբ, այդ շատ խորհրդանշական է, որովհետև անկախություն նշանակում է նաև անկախ, բայց նաև համագործակցող ուսուցիչներ, հա, եւ այս համայնքը, որ այստեղ ձևավորվում է, ինքը հենց այդ անկախության ցուցանիշներից մեկն է, բոլորի շնորհավորում եմ, շատ կարևոր 30-ամյակի հետ կապված անկախության հռչակագրի Լավ, գնացինք առաջ, մենք մի փոքր փորձենք հասկանալ որտեղ ենք։ Մենք օգոստոս ամիսը մի հատ շատ հետաքրքիր ամիս է, ես կարամ իմ փորձից ասեմ, հիմա օրը չեմ նշի, իմ ծննդյան օրն էլ է օգոստոսին ու ես միշտ այդ էքզիստենցիալ բանը զգացել եմ, էլի։ Ամեն անգամ դպրոց գնալուց ես զգացել եմ այդ զգացողություն ունեցել եմ եւ մենք այսօր ուսուցիչներ ենք եւ այդ սեպտեմբերի 1-ը մեզ համար շատ հետաքրքիր է։ Հիմա ես ապրելով եւ գործելով հենց այսօր եւ սեպտեմբերին ընդառաջ բոլորս նայենք այս նկարին եւ փորձենք ասոցիացիաներ մեր մեջ ձևակերպել չաթում գրել բոլորս նայում ենք նկարին ու ամեն մեկս գրում ենք մեր ասոցիացիան ինչ ենք զգում այս նկարին նայելով գնացինք Կարող եք չաթում ձևակերպել։ Հայկը, խաչմերուկ, անորոշություն։ Անի։ Հայկ, խաչմերուկ ինչ նկատի ունես։ Իմ կարծիքով ինչ որ խաչմերուկը դա այն հիմնական կետն է, որտեղից որ մեր ճանապարհները բաժանվում են, այսինքն ճանապարհի հենց ընտրության հետ պահն է, իմ կարծիքով ինքնպես ասում եմ ընտրության հետ, որ մենք որ ճանապարհը պիտի ընտրենք, որ ճանապարհը շարունակենք, էլի։ Շատ հետաքրքիր է։ Դեպի պայծառ ապագա բազում խնդիրներ մեկ լուծում ճանապարհին հերթով ես կարդամ բարեկամության մետրոյի գետն անցումում Գարիկն է գրել ճիշտ ասած իմ մոտ էլ է տպավորություն եղավ ես միշտ մոլորվում խառնում եմ շերը այդ բարեկամության մետրոյի որտեղից դուրս գաս մոտիկ եմ ապրում բայց ամեն անգամ ես էլ եմ խառնում որ միշտ 1000 ճանապարհ կա բայց ուզած չուզած մեկն ես ընտրելու դրանով գնաս այդպես է ընտրություն Անվերջ հնարավորություններ, ուսումնական պլան, Հերմինեն ոնց որ սկսում արդեն ավելի մոտ զգալ սեպտեմբերը, ուսումնական պլան, այդ շատ կարևորավոր պլան է, ուսումնական պլանի ասոցիացիա Հերմինեի մոտ, անորոշ վիճակ, դասերը դեմարդեմ, թե հեռավար, ավելի ասոցիացիաները կիրառական դաշտ են գնում, ուսուցիչը շտապում է դպրոց, Հաստան Ռոբերտ ջան, ուսուցիչը ամեն օր դպրոց գնալուց այս հենց անորոշության խաչմերուկներով, բարեկամության անցումի տակով, հեսա բարեկամության անցումի տակով մաքսիմում գացես փոսի դպրոց, նո այնտեղ մոտ է էլի ամենամոտ դպրոցը ու տենց շատ լավ, լիքը ճանապարհներ, որոնք ամեն մեկը մի լավ տեղ են տանում։ Այս մոտարապես հենց պատասխանները շատ են, որ կա լիքը ճանապարհ,
բայց պետք է ընտրել մեկը, շատ հետաքրքիր է։ Ի պատասխան բոլոր խառնաշփոթներին գնում ենք մեր առաքելության կատարման ճանապարհով, էլի տրամաբանությունը նման է շատ։ Ընտրությունը իմն է։ Վաու, հետաքրքիր է, որ դու պետք է ընտրես, այսինքն լիքը ճանապարհներ, բայց պետք է ընտրես մեկը, բայց խեք ուզում մեկ ընտրեք, որ ժող։ Ուղիղ եւ կարճ ճանապարհ, գնացինք առաջ, ելք խառնաշփոթից։ Ես կարծես թե բոլորը կարդացի, էլ կան ասոցիացիաներ, այս մեր նկարի հետ կապված։ Լավ։ Հետաքրքիր է, ըստ էության, եթե բանը մոտենանք այս սեպտեմբերին, այդ զգացողությունները իսկապես կան շատ ճանապարհներ, հա։ Ուրեմն այդ շատ ճանապարհները շատ լավ է, երբ որ դու ունես ընտրության հնարավորություն, բայց շատ դժվար է, օրինակ ես մի օրինակ բերեմ, երբ որ դու փորձում ես բնական գործիքով ինչ-որ երգ ստանալ, շատ ժամանակ այդ նոտաների, այդ փոքր նոտաները, հա, այդ բաները չես նկատում եւ անցնում ես առաջ, բայց երբ որ համակարգչով ես, իր ճանապարհները շատ են ու ահա որ սկսում է խառնաշփոթ եւ այդ շատ ճանապարհներից էլ է սկսում խառնաշփոթ։ Արտուրը գելա բարև ձեզ։ Արտուր ջան, մենք ուզում ենք, որ մենք բոլորս նայենք այս նկարին եւ մեր ասոցիացիան գրենք սեպտեմբերին ընթառաջ։ Ես փորձեմ իմի բերել, հա, ինչ որ ասվեց, մեծ հաշվով մենք ունենք շատ ճանապարհներ։ Մենք ունենք իսկապես շատ ճանապարհներ, բայց հաճախ իսկապես ընտրում ենք մեկը։ Այս շատ կարևոր է, որ մենք ունենանք այդ ընտրության մշակույթը, ոնց ենք մենք ընտրում, ինչ չափանիշներով ենք ընտրում այդ կարճ, բայց արդյունավետ կամ միգուցե ամենալավ ճանապարհը։ Այդ ամենալավ ճանապարհին ընթառաջել ես այս լավ նոտայով էլ իմ այսօրվա կարճ ասոցիացիաները կավարտեմ, փորձենք բոլորս իսկապես համագործակցելով իրար հետ համայնքային միջավայր ձևավորելով, մեկս մեկից սովորելով գտնենք այդ ամենաարդյունավետ ճանապարհը, որը մեզ չի շեղի ամեն անգամ։ Իսկ հիմա շնորհակալություն, խոսքը ես կփոխանցեմ Ռիփսիմեին։ Շնորհակալություն Զոհրաբ ջան, շատ հետաքրքիր էր, սկսելով գահա, ինչ ասեցիր, Զոհրաբ ջան։ Գահնամակ։ Տեսին գահնամակով, էլի մի բան սովորեցինք։ Անցանք այդ գեղեցիկ ինչ-որ խորհրդավոր նկարով եւ ես մի փոքր ուզում եմ ետ գնալ այդ ճանապարհը մենք միասին սկսեցինք դերևս նախապատրաստական դասընթացից։ Այդ ճանապարհը բերեց դեպի ուսուցիչ առաջնորդների ակադեմիա եւ այդ ճանապարհով հիմա շարժվում ենք դեպի առաջնորդության երկամյա ծրագիր։ Բոլորիդ շնորհավորում եմ նախ եւ առաջ հաջողությամբ ակադեմիան ավարտելու եւ այս հետաքրքիր ճանապարհը սկսելու կապակցությամբ։ Եվ բոլորս գիտենք, որ իսկապես շատ հետաքրքիր, արկածներով լի, վերելքներ, վայրեջքներ, հաջողություններ, ձախողումներ, ամեն ինչ այս ճանապարհին սպասվելու են։ Սակայն մենք գիտենք, որ մենք թիմ ենք եւ այո, ինչպես Զոհրաբը նշեց, շատ կարեւոր է այդ թիմային մթնոլորտը ձևավորել, որպեսզի նաեւ դժվարությունները կարողանանք միասին հաղթահարել, կարողանանք միասին վերլուծել, միասին սովորել։ Այդ մշակույթի ձևավորումը արդեն իսկ սկսվել է եւ պետք է շարունակվի այս տարիների ընթացքում։ Ինչպես հասկացաք իմ նամակից, այսօրվա մեր հանդիպման նպատակը այն է, որպեսզի մենք ներկայացնենք, թե ինչ մեր հետագա քայլերը։ Այսօր պետք է խոսենք ինքնուրույն ուսումնառության մոդուլների մասին, որոնք ձեր դասավանդման, այսպես ասած, ստարտային կետն է լինելու, մեկնարկն է լինելու։ Այսօրվանից սկսած մեկնարկում ենք մեր դասավանդումը դպրոցներում որպես ուսուցիչ առաջնորդ, որի կապակցությամբ շնորհավորում եմ ձեզ։ Ինչպես հասկացա, արդեն մի մասը դպրոցում են, տեսնում ենք Աննան դասասենյակից է միացել։ Մի մասը ինտերնետի բացակայության պատճառով հատկապես Արցախի մեր ուսուցիչներ կարողացան միանալ, բայց ինֆորմացիան ամբողջությամբ կփոխանցենք իրենց։ Հետաքրքիր ճանապարհ ենք սկսում եւ նույնիսկ այս պահին տարբեր իրավիճակներում ենք։ Ուստի ես մի փոքր կներկայացնեմ մեր մոդուլները ինչ են իրենցից ներկայացնելու։ Ինչու է կարևոր այդ մոդուլները հենց այս տարին, առաջին տարին ձեզ հետ միասին անցնելու եւ ինչպես է այդ ամենը իրականացվելու։ Պատրաստ եք սկսելու։ Տեսնեմ ձեռքերը, ուզում եմ տեսնել ինձ որքան եք ակտիվ լսում, ձեռքերը տեսնեմ։
Ահա, ես տեսնում եմ Վանուհին էլ հիանալ են։ Ես կիսում եմ իմ էկրանը եւ մենք միասին կուսումնասիրենք այս բոլոր փաստաթղթերը, որոնց մասին հիմա կխոսեմ, կներկայացնեմ, ամբողջը տեղադրված է մեկ հարթակում, որի մասին այսօր կխոսեմ։ Ուրեմն մենք գիտենք, որ Դասավանդիր Հայաստանը ինքը սիրում է նորարարություններ, այսինքն ամեն տարի, եթե դուք հարցնեք մեր նախորդ ծերունդներին, ինչն է ձեզ մոտ, ինչպես է անցել օրինակ ակադեմիան կամ առաջնորդության զարգացման երկամյա ծրագիրը, ամեն մեկը մի տարբեր բան կասի։ Այո, ընդհանրությունները շատ են, բայց նաև նորարարություններն են շատ։ Ուստի այս տարի ձեզ մոտ նորարարություններ ակադեմիան, որը առցանց էր ստիպված ամբողջ համաշխարհային այդ իրավիճակից, սակայն մի կարևոր բան, որ մենք ի սկզբանե որոշել ենք, որ այս տարի պետք է լինի, դա ինքնուրույն ուսումնառության մոդուլներն են։ Ինչ է իրենից ներկայացնում ինքնուրույն ուսումնառության մոդուլը։ Նախ մոդուլները նպատակը այն է, որպեսզի շղթայական կապը տանենք ակադեմիայից հետո, երբ որ դուք մտաք դպրոց, դասավանդման փորձառությունը ավելի արդյունավետ դարձնելու եւ աջակցելու այն բոլոր դժվարությունները, այն տարբեր պահանջները, որոնք տրվում են դպրոցում, որպեսզի դուք մենակ չհաղթահարեք, այլ մենք միասին այդ բոլոր եւ սովորենք, եւ հաղթահարենք, եւ բարելավենք։ Նաև մեծ նպատակն է, որպեսզի մենք ձեզ տրամադրենք դասավանդման հիմնարար գիտելիքներ, հմտություններ եւ արժեքներ։ Եվ այդ ամբողջը մենք միասին պետք է անենք մի հարթակում, որը արդեն ձեզ ծանոթ է, Google Classroom հարթակում, եւ կունենանք յուրաքանչյուր մոդուլը համակարգող մեր ուսուցչի աջակցման մասնագետները, որոնց կներկայացնեմ։ Այս մոդուլները ունեցել են իրենց դրդապատճառը, ինչու են ստեղծվել։ Հիմնական պատճառը այն է եղել, որ մենք հասկանում ենք, որ մեր ուսուցիչ առաջնորդները երբեմն տարբեր ոչ մանկավարժական, ասենք, հմտություններով են զինված, կարող է դասավանդող ուսուցիչ չէ, նոր են այս փորձառության մեջ մտնում, որպեսզի իրենց ավելի վստահություն, ավելի սահուն անցում ապահովենք դասավանդման մեջ եւ կտեսնենք, թե ինչպես է այս ամենը իրականում գործում։ Մեր աշխատանքը այս մոդուլների շրջանակում ինչու է կոչվում ինքնուրույն, որովհետև շեշտը դրված է ձեր վրա։ Դուք ազատ եք գրաֆիկի մեջ, ունեք ճկուն գրաֆիկ, մենք գիտենք, որ դուք դպրոցում շատ զբաղված եք լինելու, ուստի երբ կցանկանաք այդ առաջադրանքները, մոդուլները անել, այդ ամբողջը թողնվում է ձեր ազատ գրաֆիկի վրա, ցանկության, նաև երբ որ ձեզ հարմար կլինի։ Սակայն գիտեք, որ մենք Դասավանդիր Հայաստանում սիրում ենք ունենալ աշխատանքային ակնկալիքներ։ Եվ համոզված եմ, եթե ես հիմա հնարավորություն ունենայի հարցնել, որոնք կլինեն մեր աշխատանքային ակնկալիքները, դուք կասեք ժամանակի կառավարումը։ Այո, ուշադրություն ենք դարձնում մեր աշխատանքի ժամանակի առաջադրանքները ժամանակին հանձնելու։ Առաջադրանքների կատարումս նպատակի, այսինքն ինչ է պահանջվում, որն է մեր պահանջը այդ մոդուլի շրջանակում, նպատակը որն է։ Հետևողական լինենք, հաղորդակից լինենք, եթե հետադարձ կապ է տրվել տվյալ առաջադրանքի համար, կարողանանք հետևել այդ հետադարձ կապին եւ ապահովել հետադարձ կապը։ Ինչպես նաեւ մոդուլներում նախատեսված այդ գործիքները կարողանանք կիրառել դասարանում, որը համոզված ենք, որ ձեզ կզինեն ամենաարդյունավետ գործիքներով։ Երկար խոսեցի մոդուլների մասին, եկեք տեսնենք ինչ ժամանակացույց է եւ ինչ է մեզ սպասվում այսօրվանից սկսած։ Կտեսնեք, որ առաջի կիսամյակի ժամանակացույցը ամբողջությամբ ձեզ կներկայացնեմ Google Classroom հարթակում։ Օգոստոս ամսին, յուրաքանչյուր ամսին մենք կունենանք 3 մոդուլ։ Երկուսը կլինեն մանկավարժական մոդուլներ եւ մեկը կլինի համայնքային ներազդեցության մոդուլ։ Եվ եթե նայենք գույներին, այստեղ նույնպես տարբերվում է երեխայի իրավունքները եւ մեծ նպատակների սահմանումը թեմատիկ պլանի միջոցով եւ դիզայն մտածողությունը գույների տարբերություն կա։ Այստեղ մենք տեսնում ենք մոդուլի անունը, տեսնում ենք ով է պատասխանատու տվյալ մոդուլի համար, ով է վարում, ով է ստեղծել մոդուլը եւ վարում, ինչպես նաեւ մոդուլի նպատակը։
յուրաքանչյուր մոդուլի նպատակը վերջնաարդյունքն է։ Ունենալու եք մեկ product, մեկ աշխատանք, որը ձեզ շատ կօգնի ձեր մանկավարժության դասավանդման մեջ։ Ամեն մոդուլ ունի մեկնարկի օր։ Օրինակ, այսօր կմեկնարկվի երեխայի իրավունքները։ Մենք տեսնում ենք մեկնարկի օրը, օգոստոսի 24։ Զուգահեռ կա հարց ու պատասխանի օր։ Տեսնում ենք այստեղ դատարկ է վանդակը, հիմա կասեմ ինչու։ Եվ վերջնաժամկետը օգոստոսի 20։ Այստեղ դատարկ է, որովհետև մենք հասկանալով, որ այս շաբաթը դուք ծանրաբեռնված եք, համայնքում եք, տեղավորվում եք, դպրոցի հետ կապի մեջ եք, ծանոթանում եք ձեր նոր շրջապատին, որևէ առաջադրանք չկա։ Ընդամենը այն մոդուլի միջոցով, որը ստեղծել եմ ես, երեխայի իրավունքները, դուք կլսեք այն կծանոթանաք, մեծ պատկեր ունենաք երեխայի իրավունքների մասին։ Ես ես խնդրում եմ ձայները անջատեք, անջատեք ձեր ձայնը։ Շնորհակալություն։ Զուգահեռ ձեր հարցերը գրեք, որպեսզի մենք անդրադարձ կատարենք այն կետերին, որի մասին ինչ-որ հարցեր են առաջանում ձեզ մոտ։ Որպեսզի ավելի հետաքրքիր ու պատկերավոր տեսք ունենա մեր մոդուլը, նայենք մեր օգոստոս ամսվա երկրորդ մոդուլին։ Յուրաքանչյուր ամսվա մեջ, եթե ես նշում եմ, մենք ունենք մանկավարժական 2 մոդուլ, դա նշանակում է, որ ամեն մոդուլի տրվում է 2 շաբաթ ժամանակահատված։ Այդ շաբաթների ընթացքում տեսնենք, օրինակ մյուս 2 շաբթի, օգոստոսի 31-ին մեկնարկում է Զոհրաբը մեծ նպատակների սահմանումը թեմատիկ պլանի միջոցով։ Օգոստոսի 31-ին Google Classroom-ում մոդուլը սկսում ենք իր հրահանգներով, սեպտեմբերի 3-ին Զոհրաբը ձեզ հետ կազմակերպում է հարց ու պատասխանի օր։ Ամբողջ հաղորդակցությունը Զոհրաբը վարում է Google Classroom հարթակում, կդնի Zoom-ի լինքը, կդնի հարցը պատասխանի համար համապատասխան պլատֆորմ, որտեղ որ պահին դուք հարց ունենաք, կարող եք այդտեղ ֆիքսել, որպեսզի ոչ մի հարց չմնա անպատասխան, եւ կփորձենք բոլոր հարցերին մոտենալ, պատասխանել եւ օգնած լինել։ Նաեւ այս օրը ավելի հստակ կհասկանաք ինչ խմբերով եք, հատկապես թեմատիկ պլանավորումը, դուք առարկայական խմբերով կաշխատեք, որպեսզի ձեր գործը ավելի հեշտացնենք ու ավելի արդյունավետ լինի։ Վերջնաժամկետը սեպտեմբերի 13-ին է, ժամը նշված կլինի Google Classroom-ում, հիշում ենք, որ վերջնաժամկետներ չենք խախտում։ Ինձ թվում է բավականին Զոհրաբը այնպես կստեղծի աշխատանքային խմբերը, որ դուք ժամանակային գրաֆիկում տեղավորվեք։ Եվ այստեղ օգոստոս ամսում մենք ունենք եւս մեկ մոդուլ, դիզայն մտածողություն եւ ապրոմակցային հարցազրույցներ, Հայկուհին է մեր վարելու, որը մի փոքր ներկայացնի մոդուլների նպատակը, եւ նորից տեսնում ենք, օգոստոսի 31-ին մեկնարկն է, սակայն ի տարբերություն մեր մանկավարժության մոդուլների, որոնք 2 շաբաթը մեկ մոդուլ է լինելու, համայնքային ներազդեցության մոդուլները ամեն ամիս մեկ մոդուլ է լինելու։ Այսինքն, յուրաքանչյուր ամսվա սկզբին մեկնարկը տրվում է, աշխատանքի արդյունքում ունենալու ենք մեկ product։ Օրինակ, դիզայն մտածողության product-ը կլինի, որ դուք պետք է հասկանաք ինչ է դիզայն մտածողությունը, կիրառեք այն համայնքային ծրագրերի նախագծերը իրականացնելիս եւ գնահատեք համայնքի կարիքները։ Այսինքն վերջնարդյունքը լինելու է կարիքների գնահատումը։ Այստեղ ես դադար եմ տալիս, տեսնեմ ինչ հարցեր կա։ Ես էկրանս դադարեցնեմ կիսելը, որպեսզի տեսնեմ հարցեր կան, թե ոչ։ Պարզեր, եթե պարզեր, խնդրում եմ ձեռքի նշանը դրեք, որպեսզի ես կարողանամ կապը հաստատել ձեզ հետ, տեսնեմ ամեն ինչ հասկանալի է։ Շնորհակալություն։ Հարց կարելի է Ռիփսիմե ջան։ Այո, այո։ Թեմատիկ պլանի հետ կապված նպատակների սահմանումը։
Մեկ կիսամյակի նպատակները պետք է սահմանենք, թե ամբողջ տարվա համար։ Ռիմա ջան, երբ որ մոդուլը կսկսենք, այնտեղ շատ հստակ զորապ ամեն կետ արկետ ներկայացրել է, դա արդեն դուք միասին կքննարկեք, կարող է ուսուցիչ է լինում կիսամյակ առ կիսամյակ է սահմանում նպատակը եւ հնարավոր է ուսուցիչ է լինում ամբողջ տարվա մեծ նպատակ է սահմանում, զորապի հետ դա արդեն ավելի մանրակրկիտ կքննարկեք։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Իրականում մենք մեծ հույս ունենք, որ իսկապես ձեզ աջակցած կլինենք, որովհետև պատկերացրեք դուք մենակ եք այս ամենի մեջ եւ պետքա մենակ թեմատիկ պլան կազմեք, չգիտեմ, հայտարարիչ տեստ կազմեք, ինչքան է ձեր գործը բարթանալու, շատանալու։ Իսկ այսպես խմբով կազմում եք թեմատիկ պլանները եւ բոլորդ ունեք ձեր թեմատիկ պլաններ, կամ չգիտեմ, ինչա պահանջվում, դասի պլաններ եւ այլն։ Այսինքն խմբով փորձում ենք սովորել, կիրառել եւ նաեւ գնահատել արդյունավետությունը։ Որքան արդյունավետ էր միասին աշխատել եւ միասին այս ճանապարհով անցնել։ Իհարկե, այս ճանապարհի ընթացքում դուք գիտեք, որ ձեզ հետ ամեն օր, անընդհատ արդեն սկսել եք աշխատանքը։ Ձեր սիրելի առաջնորդության զարգացման ղեկավարները ամեն պահի ձեր կողքն լինելու։ Առաջնորդության զարգացման ղեկավարները ձեր ամբողջ աշխատանքն են համակարգելու։ Ուսուցիչ teacher support specialist-ները հայեր են, Ալբերտա ջան։ Ուսուցչի աջակցման մասնագետները։ Ուսուցչի աջակցման մասնագետները այս մոդուլների եւ մոդուլի վերջնաարդյունքի պատասխանատուն են։ Այսինքն մենք պատասխանատու ենք այս ամենի համար, նաև կապի մեջ կլինենք առաջնորդության զարգացման ղեկավարների հետ, որպեսզի տեսնենք, թե դասարանում այս ամենը ինչ որ սովորեցիք, ինչքան արդյունավետ է, ինչպես է կիրառում դասարանում։ Հարցեր կան։ Հայկ ջան։ Ջան, մենք շատ վատ է լսվում, Հայկ ջան, Հայկ ջան, գրեք հարցը, որպեսզի ավելի ոչ մի բան բաց չթողնենք։ Բարի։ Հարցերը դուք հանգիստ գրեք հարթակում, եթե այդ պահին նույնիսկ ես խոսում եմ, դուք գրեք հարցերը, այնուհետև անդրադարձ կկատարենք։ Այլ հարցեր չկան։ Ինչ լավ է։ Կամ շատ մանրամասն բացատրեցի, կամ դեռևս շատ անհասկանալի։ Հետևանքը ինչ է լինելու մոդուլի առաջադրանքը չկատարելու համար։ Հայկ ջան, հետաքրքիր հարցադրում է, անկեղծ ասած չենք էլ մտածել, որ կարող է մոդուլի առաջադրանքը չկատարվի։ Այսինքն դու թեմատիկ պլան չես գրելու, Հայկ ջան, օրինակ։ Գրելու ես։ Դե ընդհանրապես Զոհրաբը քեզ կօգնի, որ թեմատիկ պլանավորման մեջ իմիջիայլոց ասեմ դուք չմտածեք, որ թեմատիկ պլանավորում ուրեմն դպրոցի այն ստանդարտ ձևն է, Հայկ ջան, որը copy paste ենք անում ամեն տարի։ Շատ լավ ծանոթ ենք դպրոցի անցած այդ этаպներին, ոչ մենք ամեն ինչի մեջ իմաստ ենք դնում։ Հա, արդեն գրել եք, շատ ավելի լավ որ գրել եք, կօգնեք ձեր թիմակիցին։ Ես չգիտեմ ձեր առարկայի շրջանակում քանի մասնակից մենք կունենանք, հիանալի է, բայց համոզված եմ Զոհրաբի մոդուլում բավականին նորություններ կան, որոնք ձեզ շատ օգնելու են։ Եվ Հայկ ջան, համոզված եմ հատկապես մեր դասավանդող ուսուցիչներին, ովքեր արդեն ինչ-որ մի մոդելի ծանոթ են, այս մոդուլը շատ օգտակար է լինելու, հավատա ինձ։
կտեսնես ինչքան արդյունավետ է, հետո կսպասենք քո հետադարձ կապին։ Եթե թույլ կտաս, քանի որ խոսք եղավ այդ մասին Լիպսինե ջան, մեծ հաշվով ես կրթության մեջ շատ եմ կարևորում քննարկումը։ Հայ ջան, շատ ուրախ եմ, որ բոլորս էլ մեր ինչ որ տարբերակ ունենք, բայց շատ կարևոր է նաև համադրենք, միասին ստեղծենք ինչ որ արդյունավետ տարբերակ։ Այսինքն հիմքում դնելով քննարկումը մենք կարծես թե դրա մեջ դնում ենք գաղափար, որը հետո աշխատելու արդեն սովորողների հետ մեր աշխատանքում։ Այսինքն համադրությունը մեր համար շատ կարևոր է, որ բոլորս համադրենք մեր բոլորիս մոտեցումները եւ համայնքի ձևավորումը հենց էս է իմաստը, որ ամեն մի product կրթական մենք փորձենք միասին համադրել եւ ստեղծել համատեղ աշխատանք։ Զորապ ջան, քանի որ սկսեցիք, նախ ես ուզում եմ մեր փոքրիկ Քանի որ սկսեցիր Զորապ ջան, ես ուզում եմ այն թիմը ներկայացնել, որոնք համակարգելու են մոդուլները, ձեզ հետ աշխատելու են, արդեն ծանոթ եք այն թիմին, որովհետև ակադեմիան միասին եք անցել, սակայն կուզեմ մեկ անգամ եւս թիմը ներկայացնել։ Ուրեմն սկսեմ Զինայից, Զինա ջան, բացե էկրանդ։ Ուզում եմ տեսնել Հարցի մեջ անստեղ եմ բացեցի այսինքն։ Ահա, շատ բարի։ Ողջունենք Զինային։ Զինային չեք տեսել, առաջի անգամ եք տեսնում։ Զինան մեր առաջին սերունդի ուսուցիչներից է եղել, որը հիմա միացել է թիմին։ Ուստի Զինա ջան, Զինայի առաջի հանդիպումն է մեր այս մեծ թիմով։ Ողջունում ենք Զինա ջան, եւ կուզեմ, որ իր խոսքը նաեւ Զինա մեր փոքրիկ թիմը իր խոսքը ասի այս մոդուլների հետ կապված։ Ողջունում եմ բոլորին եւս մեկ անգամ։ Ես Զինան եմ, ոնց որ հասկացաք իմ գրած անունից։ Ես առաջի սերնդի ուսուցիչ առաջնորդներից մեկն եմ եղել, դեռ հեռավոր 2015 թվականին, 5 տարի առաջ, ու շատ լավ պատկերացնում եմ հիմա ինչ եք զգում, որովհետև ես էլ 5 տարի առաջ տենց խառնված, վախեցած վիճակներով իմ գյուղ էի գնացել ու տենց շատ տարբեր էմոցիաներ ունեի ու այդ ճանապարհն էլ շատ լավ հիշացնում էր այն ապրումները, որ կային իմ մոտ, ինչ եմ անելու, ոնց է ստացվելու եւ այլն, բայց հավատացեք, որ քայլ առ քայլ ամեն ինչ հնարավոր է ու շատ հետաքրքիր ու շատ արդյունավետ ու արկածներով լի ճանապարհություն է ձեզ բոլորին սպասվում։ Ես ձեր տեղը տենց մի տեսակ տենց էլի ուզեցի այդ բոլոր փուլերով անցնեմ ու այդ բոլոր զգացմունքները ունենամ։ Հիմա ինչ վերաբերում է այստեղ մեր մոդուլների քննարկմանը, այսպեսի մի հատ բան հիշեցի, իմ դասախոսներից մեկը ասում էր, որ ուսուցիչը լինելու մասին չի, այլ դառնալու մասին է։ Այսինքն ուսուցիչ չենք ու երբեք որևէ պահի մեր կյանքում չենք կարող ասենք, որ մենք ուսուցիչ ենք, որովհետև դա անընդհատ process է, որի ընթացքում մենք զարգանում ենք, մեր նոր բաներ ենք սովորում, մենք հասկանում ենք գուցե, որ ինչ-որ բաներ որ գիտեինք, այդքան էլ չգիտեինք եւ այլն։ Այսինքն սա մի ամբողջական process է, որի դուք արդեն սկսել եք դեռ ամառվանից սկսած։ Ու նաև այս մոդուլների նպատակն է ապահովել ձեր այդ դառնալու process-ը, անընդհատյա զարգացման եւ անընդհատ սովորելու process-ը։ Էլի հիշելով 5 տարի առաջ այս շրջանը, իմ կյանքի երևի ամենաբարդ բաներից մեկը եղել է թեմատիկ պլաններ կազմելը, այո, ու ահա որ դժվար, ես երևի 2 ամիս թեմատիկ պլան եմ գրել, ֆորմատներ էի փորձում, ինչ-որ բաներ էի անում ու սենց հուսահատության եզրին էի հասել, ու հիմա որ հետ եմ նայում, ինչքան շատ կուզենայի, որ ես էլ մի հատ մոդուլ ունենայի, որ մի քիչ ինձ օգներ այդ հարցում, կամ ունենայի այդ համագործակցության շրջանակը, որ մեկս մյուսի հետ կարողանայինք այդ թեմատիկ պլանները անել ու ամեն ինչ այնքան չբարթանար, ինչքան բարթացավ իմ մոտ։ Այս մոդուլները մեր 5 տարվա կուտակված փորձի արդյունք են։ Այսինքն տեսնելը թե ինչպիսի կարիքներ տան, տեսնելը թե մեր ուսուցիչ առաջնորդները ինչպիսի խոչընդոտների են բախվում ու ոնց կարող ենք մենք այդ հարցում աջակցել։ Ու դրա համար մի նայեք սրանց որպես ինչ-որ հավելյալ առաջադրանք, որ դուք պիտի անեք։
Չէ, ոնց որ առաջադրանքը դուք sense tenants պիտի անեք, որովհետև ուսուցիչ եք ու որովհետև գյուղում եք։ Իսկ այս մոդուլը ձեզ օգնում է, ուղղորդում է տալիս, ձեզ հնարավորություն է տալիս հարցեր տալու, ձեզ հնարավորություն է տալիս մեկը մյուսի հետ աշխատելու։ Բոլոր հարցերը, ես հիշում եմ իմ բանը, հա, համայնքի զարգացման ծրագիրը։ Իմ այսպես ասած needs assessment-ի համար, հա, կարիքների գնահատման համար ես Google եմ արել, բացել եմ, նայել եմ, ոնց անել needs assessment, որը շատ ժամանակատար է։ Այս պարագայում ձեր գործը ոնց որ մի քայլ հեշտանում է, կա մոդուլ, որը դուք կարաք բացեք, տեստեք ոնց անեք, ու մի քիչ ավելի հեշտ ձևով անեք։ Մեր ամբողջ թիմի նպատակը ձեր աջակցելն է, դրա համար մենք ամբողջ թիմով փորձելու ենք օգնել ձեր LDM-ների հետ միասին, որպեսզի այս դառնալու process-ը մի քիչ ավելի հեշտ ու ավելի արդյունավետ դառնա։ Այսքանը ինձանից երևի թե շնորհակալություն ու տենց շատ հավես է լինելու ձերս 2 տարին խոստանում եմ։ Ոնց կասես Սինա ջան։ Համոզված եմ, որ իսկապես ամեն ինչ շատ հետաքրքիր է լինելու։ Ալբերտա ջան։ Ողջունում եմ բոլորիդ եւս մեկ անգամ։ Ուրախ եմ, որ մեր համագործակցությունը շարունակվելու է։ Շատերի հետ ավելի մտերիմ ենք համագործակցել, մյուսների հետ ուրախ եմ, որ առիթ կլինի անցնելու այս ճանապարհը։ Ինչպես Զինան նշեց, մեր մոդուլները ուղղված են միայն ձեզ աջակցելուն եւ չեն կուզենա, որ դրանց նայեք որպես հավելյալ առաջադրանքներ։ Ես կուզեի նաեւ մի բան նշել, որ կան բաներ, որ ցավոք սրտի մեզ համալսարաններում չեն սովորեցնում։ Ու երբ ուսուցիչն առաջին անգամ մտնում է դպրոց, սովորական մատենավարությունից սկսած, մինչև մյուս մանր հարցերը դառնում են խնդիր։ Մենք այդ խնդիրները որպես խնդիր չենք դիտարկում նախապես, որովհետև մենք դրանց մասին չենք էլ գուշակում։ Հետևաբար մոդուլները ուղղված են լինելու բոլոր ընկետերին, որոնք ձեզ համար կարող են անհանգստություն առաջացնել, եւ ցանկացած պահի, երբ դուք ունենաք հարց, պարզապես կարող եք մկնիկի մի սեղմովով գտնել ձեր հարցի պատասխանը, իսկ եթե անգամ չգտնեք, քանի որ մենք չենք կարող կանխատեսել բոլոր հարցերը, հնարավոր հարցերը, որ դուք ունենաք, կա մի հարթակ, կա մի թիմ, որը միշտ պատրաստ է ձեզ աջակցելու իր կարողությունների ու ուժերի ներածին չափով, ինչպես նաեւ ստեղծվելու է այնպիսի միջավայր, արդեն ստեղծվել է, ենթադրում եմ, որ դուք եւս միմյանց հետ կարող եք փոխանակվել ձեր փորձով, գիտելիքներով, կուտակած այն ամենով, ինչը կարող է օգտակար լինել միմյանց համար։ Ես բոլորիս արդյունավետ համագործակցություն եմ մաղթում եւ վստահ եմ, այն սկզբի ճանապարհը, որ ցույց տվեցինք, այդ խուճուճ բան sense անցումներով շատ հարթ է ընթանալու, որովհետեւ մենք միմյանց ունենք։ Շնորհակալություն Ալբերտա ջան, Գոհար։ Շնորհակալություն։ Ես նույնպես սրտանց ողջունում եմ բոլորիդ, ասում եմ երանի ձեզ, որովհետև դուք կանգնել եք ձեր կյանքին ամենագեղեցիկ, ամենակարևոր, ամենաանկանխատեսելի եւ նաեւ կանխատեսելի այն առումով, որ դուք եք որոշելու, թե ոնց եք այդ փոփոխությունները իրականացնելու, իսկ դուք դրանք անպայման կիրականացնեք, որտեղ ես վստահ եմ դրանում։ Արդեն ամառային ակադեմիայից մենք ճանաչել ենք իրար, բայց ուզում եմ նորից ներկայանալ, որ ես G4 սերնդից եմ, Գոհար Արաքելյանը, եւ շատ միանում եմ իմ ընկերների ասածներին, իսկապես շատ կարեւոր դիտարկումներ արեցին, եւ ընդհանրապես մի բան կուզենամ ասել, որ այս 2 տարիների ընթացքում դուք ամեն օր մարտահրավերներ եք ունենալու եւ բոլորդ գիտեք, որ մարտադաշտում հրետանին զինվորից առաջ չի վազում ու թիկունքում մենք ենք կանգնած, մենք ձեր հրետանին ենք, այնպես որ վստահ առաջ գնացեք, որովհետեւ ձեր թիկունքը հաստատ ապահովված է, ապահով է լինելու առաջ։ Շնորհակալություն Գոհար ջան։ Զոհրաբ։ Ժորժան, ես առաջին հերթին շնորհակալություն գործ ընկերներին եւ ձեզ, որ հավաքվել ենք այսօր։ Ես ուղղակի նախապես ասեմ, որ շնորհակալություն եմ հայտնում որպես քաղաքացի, որ դուք ընտրել եք ուսուցչի մասնագիտություն, չասեմ, որովհետեւ ասում եմ կան մասնագիտություններ ու կա ուսուցչի մասնագիտություն, որտեղ այդ մենակ մասնագիտություն բառով չի արտահայտվում, ինքը շատ ավելի բազմաբովանդակ է։ Դրա համար շնորհակալություն, որ մենք միասին մի թիմ ենք ու կարծում եմ Հայաստանում, եթե հնարավոր է գտնել ավելի կարևոր բան, քան Հայաստանի ապագան ձևավորել, եկեք ինձ ասեք, ես ասեմ ավելի կարևոր է։ Հենց որ մենք այսօր շատ կարևոր գործի վրա ենք։ Ինչ վերաբերում է, հիմա առաջ գնանք ավելի ասես մեծ պատկերից մի փոքր։ Մենք կարող է ամեն մեկս ինչ որ մի բան ստեղծենք։ Բայց
Վաղուց անցել է միջնադարը, երբ որ մեր հայրերը այսպես խցերում միայնակ նստած տաթևի համար սրանում կամ որտեղ կոմունիկացիաները օբյեկտիվորեն շատ քիչ էին եւ իրենք իրենց համար ստեղծագործում են։ Բայց նրանք էլ երազում էին, որ իրենց գրածը համադրային, ասենք, Թովմակ ֆինանսու գրածի հետ կամ ինչ որ մեկի գրածի հետ, որպեսզի այդ ամբողջը դառնա ավելի դարքիր։ Ես այս գործի հիմքում դնում եմ համագործակցությունը։ Ես եկել եմ սովորելու։ Եթե ես միտեղ գնում եմ սովորելու բան չունեմ, ես այդտեղ չեմ գնում։ Դրա համար Ժողովուրդ ջան, ես այս համագործակցության հիմքում դնում եմ փոխշահավետությունը ու միասին աշխատանքը։ Ինչ էլ ստեղծենք, կարևոր է որ դա լինի քննարկման համադրության արդյունքում, որպեսզի սովորողը դրանից ճառագայթում զգա։ Նույն բանը կարելի է անել, հա, պատկերը նույնը լինի, բայց իր մեջ ճառագայթ չլինի։ Մենք կարող ենք ստեղծենք տարբեր հաստատքեր կրթական, որոնք չունենան ճառագայթում եւ չաշխատեն։ Թվա իրանք շատ գրագետ են արված, իրանք շատ կոկիկ են արված, իրանք արված են ֆորմալ բոլոր չափանիշներին համապատասխան, բայց իրենց մեջ չկա քննարկում, այն իդեան չկա դրված իր հիմքում։ Իմ ասացի հիմնական կոնցեպտը սրանում է կանում, որ միասին պետք է ստեղծենք այնպիսի գաղափարներ, որոնց մեջ լինեն ճառագայթում, որ սովորողը զգա այդ ճառագայթումը եւ դա իրան ինչ որ մի բան տա։ Ուղղակի զուտ այդպես 4 թղթով կամ թեկուզ ինչ որ մի բան ստեղծելը եւ զուտ ոնց որ այսպես թշնակը դնելու համար, այս ոնց որ թե մինչեւ հիմա համոզվել ենք, որ չի աշխատում։ Ողջունում եմ ձեզ եւ ես ուրախ եմ, որ ստերից լիքը բաներ ունեմ սովորելու եւ ինչով հնարավոր է ես ձեզ ինքս էլ կարող եմ օժանդակել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Զոհրաբ ջան, Հայկուհի։ Ողջույն բոլորին։ Ես ցավոք Ամառային ակադեմիայի ժամանակ ձեր հետ շատ շփվելու առիթ չեմ ունեցել, բայց ուրախ եմ ձեր հետ ծանոթանալու համար ու հուսով եմ այս ընթացքում իրար հետ ավելի շատ կաշխատենք, իրար ավելի լավ ճանաչելու առիթ կունենանք։ Մոդուլների մասով մենք միասին աշխատելու ենք համայնքային ազդեցության ծրագրերի հետ կապված մոդուլների մասով։ Սենց մի քիչ որ հերվից կամ, բայց շատ քիչ հետո մանրամասն ավելի առիթ կլինի ներկայացնելու։ Վստահ եմ արդեն գիտեք, որ ձեր առաջնորդության զարգացման երկրորդ ծրագրի երկրորդ տարում համայնքներում ձեր իրականացնելու եք համայնքային ազդեցության ծրագրեր եւ Դասավանդիր Հայաստանը ունի հիմնադրամ, որով մենք ֆինանսավորում ենք այդ համայնքային ազդեցության ծրագրերը։ Եվ մինչև դա ձեզնից պահանջվելու է մշակել եւ ներկայացնել ծրագրի առաջարկ ու նախորդ տարի մեր մասնակիցները դա արել են մեծամասամբ ինքնուրույն մենք ընթացքում մասնագիտական զարգացման տրեյնինգների միջոցով փորձել ենք հնարավորինս մեր թիմով օգնել այդ ծրագիր առաջարկի մշակման տարբեր բաղադրիչներ ավելի լավ պատկերացնելու, ավելի լավ մշակելու գործում բայց այս տարի դուք առաջին սերունդն եք, ում համար այս process-ը լինելու է ավելի համակարգված կերպով, ոնց որ Հերբիսիմեն նշեց արդեն, յուրաքանչյուր ամիս ունենալու եք մեկական մոդուլ համայնքային ազդեցության ծրագրերի յուրաքանչյուր կոմպոնենտին համապատասխան։ Եվ առաջինը, որը օգոստոսի 31-ին արդեն ունենալու եք, դա դիզայն մտածողությունը եւ ապրումակցային հարցազրույցներն է։ Շատ ուրախալի լուր ասեմ, որ այս process-ը շատ նման է լինելու ձեր փոփոխությունների վրա հիմնված ուսումնառության այդ ամբողջ process-ին, որը Ամառային ակադեմիայի ժամանակ դուք սովորեցիք աշակերտների հետ ծրագրեր մշակեցիք, ներկայացրեցիք, այսօր իմացանք, որ բոլորը ֆինանսավորվելու են եւ իրականացվելու են։ Նմանատիպ process-ը հենց design thinking-ը, հա, ինքը այդ գործիքակազմը, մեթոդոլոգիան, որը դուք օգտագործելու եք ձեր համայնքային ծրագրերը մշակելու համար, շատ ու շատ նման է փոփոխությունների վրա հիմնված ուսումնառության այդ քայլերին։ Մեծ խնդիրն ենք սահմանում, հետազոտում ենք, առաջարկ ենք ներկայացնում, գործողությունների պլան ենք մշակում եւ այլն եւ այլն։ Առաջին դասում այդ նմանությունները մանրամասն կստանաք եւ առաջին քայլը որպես այդպեսին իրականացնելու ենք կարիքների գնահատում, հնարավորությունների գնահատում, որպեսզի դուք համայնքը ավելի լավ ճանաչեք, թե քանակական, թե որակական տվյալների հիման վրա ու արդեն մտածեք այն գաղափարը, որի շուրջ ձեր ծրագիրը նախագծելու եք, ներկայացնելու եք եւ հետո երկրորդ տարում իրագործելու եք։
ու այսպես ամիսը մեկ մոդուլի միջոցով մենք կանրադառնանք այս ամբողջ process-ի բոլոր քայլերին մանրամասնորեն, էլի կունենանք հարց ու պատասխանի հանդիպումներ իրար հետ, եթե ընթացքում հարցեր կառաջանա քննարկենք եւ արդեն գարունը կունենանք ձեր մշակած ծրագիր առաջարկները ու մի քիչ ավելի երկարաժամկետ կտրվածքով որ ասեմ այս համայնքային ազդեցության ծրագրերը մենք մի հանդիպում ունեցանք երբ որ ներկայացնում էինք ավելի մանրամասն այս ծրագիրը ինքը sense երկրորդ քայլն է, հա, աշակերտական առաջնորդության ծրագրերից հետո մի քիչ ավելի մեծամասշտաբ համայնքային ազդեցության ծրագրերը եւ հետո այս process-ի միջով անցնելուց, երբ որ ավարտեք դառնաք շրջանավարտ, մենք ձեզ կսպասենք արդեն մեր նորարարությունների ինկուբատորում, որտեղ արդեն ավելի մեծ համակարգային փոփոխություններ բերող ծրագրերի գաղափարներ վստահենք ձեր մոտ այս 2 տարում կառաջանան, հետո կգաք մեր ինկուբատորում միասին նաեւ դրանց իրականացման վրա կաշխատենք։ Շատ կարճ էսքանը, եթե էլի հարցեր լինեն, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն Հայկուհի ջան եւ ուզում եմ նաեւ մեր Սոնա Հովանեսյանին ձայն տալ, որովհետեւ երբ որ մենք գծագրում էինք այս պրոյեկտը, նույնիսկ այս պահը մեր մտքում էր ու այսօր այն իրականություն է դառնում։ Սոն ջան Ես ներողություն եմ խնդրում, քանի որ կապս լավ չի, չեմ միացնում իմ կամերան, բայց բոլորին ողջունում եմ։ Ուզում եմ ասեմ, որ շատ հպարտ եմ, որ դուք հաջողությամբ ավարտել եք առաջնորդության ակադեմիան եւ հիմա արդեն համայնքներում եք եւ այնտեղ եք, որտեղ որ պետք է լինեք, այնտեղ որ ձեր սիրտը ձեզ բերել է իրականում, որովհետեւ մնացած ամեն ինչը մենք անում ենք, որպեսզի օժանդակենք եւ աջակցենք, բայց հիմա ամենակարևոր պահն է, երբ որ դուք այնտեղ եք, որտեղ ձեր սիրտն է ձեզ բերել։ Ուզում եմ ձեզ ուղղակի հաջողություն մաղթել եւ ասել, որ մեր ամբողջ մեծ ծրագրի թիմը, առաջնորդության զարգացման ղեկավարները, մեր ուսուցիչների աջակցման մասնագետները եւ բոլորը ձեզ համար աշխատում են, որպեսզի դուք կարողանաք զգալ ձեզ այնտեղ, որտեղ որ դուք ուզում եք ձեզ զգալ, որ այդ ճանապարհը եւ այդ ուղին, որ դուք երբևէ չմտածեք, որ չփոշմանեք, երբևէ չմտածեք, որ բայ իզուր ես սա արեցի, դուք